Սխելու դեմ պայքարը ձեր ինչպես է ընթանում, արդյոք արդեն կան կոնկրետ քայլեր անելու։ Եթե չեմ ստանում, մենք ունենք ևս 2 ամիս ժամկետ քննարկումներ անցկացնելու, որից հետո ձեռնամուխ կլինենք ծրագրի մշակելու գործընթացին։ Սեպտեմբերին սպասենք, այսինքն սեպտեմբերին մենք կսկսենք ծրագիրը մշակել եւ 1 ամսվա ընթացքում հետո կներկայացնենք կառավարությանը։ Այս ընթացքում եղած արձագանքները դեռ միտքը չեմ փոխել։ Դուք գիտեք, ազգային տոկոսը կողմեն ամենախստագույն միջոցառումների 20%-ը դեմ են։ Ուսումնասիրությունները կատարում են տարբեր կայքերի կողմից, ես մեջբերում եմ տարբեր կայքերի տվյալները։ Իսկ այդ 10,000 դոլարը ի՞նչ է, դուք ասացիք։ 10,000 դոլար։ Դա օրինակ է։ Հա, բայց այդքը չի լինի, չէ՞։ Եթե դուք չուզենաք, իհարկե չի լինի։ Հիմա ես ուզում եմ որքան կարող է լինել։ Չեմ կարող ասել, դա կհաշվեն հոգեբանները եւ տնտեսագետները։ Եթե դուք ծխելուց լինեիք, այդ օրենքը կդիրառեիք։ Ես մեկ-մեկ ծխում եմ, բայց դա լինում է շատ հազվադեպ։ Հա, դու չեք ծխում, էլ է համարյա։ Այո, համարյա չեմ ծխում։ Իսկ եթե ծխեիք։ Դու գիտեք, ժամանակին ծխել եմ եւ իրանք ինձ չէի վերաբանում արքելեի ծխելը օֆիսում, ինչեւ ես ծխում եմ։ Հենց որ ես թալգեցի ծխելը, թողեցի ծխելը, մենք դառանք ծխող օֆիս։ Ծխելու մասին վերջացա։ Այո, ես քաղաքացին ըստ ձեզ կնպաստի, որպեսզի քաղաքացիներ այդտեղ ամբողջ աշխարհում դա ամենա ազգացի գործիք։ Կառավարության շենքում կարելի է ծխել երրորդ մասնաշենքում։ Ընդհանրապես հասարակական վայրերում չի կարելի ծխել։ Իսկ ծխում են տեղյակը։ Չի գիտեմ։ Մեր նախարարը կողքը որ ծխում են, օրինակ ձեր գործընկերները ինչպեսի արձագանք են տալիս։ Հորդորում եք նրանց հասարակական վայրերում, օրինակ կառավարության շենքում։ Դուք պատկերացնում եք, ես բոլորին մանգայի եւ սեսեի հորդորել, ովքս մարդ չէր մնա։